Աշխարհ ես եկել, որպեսզի ապրես ու քո ընթացքի կերպարը կերտես։ Բայց կերտիր այնպես, որ չասեն երբեք, թե ամբողջ կյանքում եղել ես անպետք։ Մարդու համար է աշխարհն ստեղծված, որ ապրի արդար, լի ու անարատ։ Եվ Աստծո կողմից ինքն է արարված, խոսքի միջոցով մարդկանց տարածված։ Լսե՞լ ես արդյոք այդ լուրը բարի, որ պիտի անի քեզ քաջ ու արի։ Երբ որ հավատաս, ընդունես նրան, քո սրտի գահին որպես նա իշխան։ Ու հանձնիր նրան ընթացքդ բոլոր, որ ճանապարհներն են տարբեր ու մոլոր։ Դժվար ու ոլոր անմատչելի մարդուն, բայց նա զգոն է ու միշտ արթուն։ Հանձնվիր դու նրան, հավատքում մնա, մի նայիր էլ հետ, միշտ առաջ գնա։ Դեպի նպատակը, կոչումը վերին, որտեղ որ նա է նստած իր գահին։